Իսկ ջրի կորուստները նվազեցնելու ուղղությամբ ենթակառուցվածքների բարելավման հետ կապված ինչ անելիքներ ունեք? Այս տարի մենք կիրականացնենք հիմնանորոգման աշխատանքներ բոլոր ճյուղագործողների ընկերություններում։ Ջրագծերի նկատմամբ։ Այո, ջրագծերի նորոգում, հիդրոտեխնիկական կառույցների նորոգում, փորքային հորերի, պոմպակայանների նորերի ձեռքբերում, հների նորոգում և նաև մեր տարածքային զարգացման հիմնադրամի կողմից այս տարի արդեն մրցույթները կայացել են, այս տարի կսկսեն շինարարությունը 105 համայնքներում մոտավորապես 260 կիլոմետր ներտնտեսային և միջ տնտեսային համակարգերի նորոգում և կառուցում իրականացվում։ Իսկ որ մարզերն են ընդգրկում, բոլոր 105 համայնք։ 105 համայնքները 7 մարզեր են ընդգրկում։ Ընտրել եք ըստ առաջնահերթության, այսինքն ավելի շատ վնասված են եղել։ Իհարկե, ընտրել ենք ըստ առաջնահերթության և ընտրել ենք հիմնականում մեխանիկականից անցում ինքնահոս եղանակի։ Դա եղել մեր առջև դրված խնդիրը, որպեսզի մենք կարողանանք այն համակարգերը արագ վերականգնենք, որոնցով մենք մեխանիկական ոռոգումը կփոխենք ինքնահոսով։ Հիմա այս ուղղությամբ տարվող աշխատանքներում հենց ինքնահոսի հիմնականում 90 և ավելի տոկոսը կազմում են մեխանիկականից անցումը ինքնահոսը։ Եվ ակնկալվող արդյունքը որն է լինելու, եթե ամբողջությամբ անցում կատարենք։ Մենք ունենանք հոս էլեկտրաէներգիայի խնայողություն, կունենանք ջրի կորուստների նվազում, ինչը կբերի, որ մենք մեր ճյուղագործողին կկարողանանք ավելի լավ որակի ջուր մատակարարել։ Շնորհակալություն։